Ադրբեջանում անհանգ են, ասում են այսօր սահմանադրական դատարանը ենթակա իշխանություններին, վաղը նոր իշխանությունը կարող է նոր մոտեցում ունենալ։ Բանն այն է, որ սահմանազատման հանձնաժողովների աշխատանքային կանոնակարգի վերաբերյալ Հայաստանի սահմանադրական դատարանի որոշումը եղավ, եւ ահա Բաքվում նոր բան են մոգոնում, նոր իշխանություն եղավ Հայաստանում, հնարավոր է նոր մոտեցում լինի։ Զարկ են տալիս երևակայությանը, ձեռքը հասցնում արևմտյան Հայաստան, հիշեցնում ձևակերպում են Հայաստանի սահմանադրությունը նաեւ արևմտյան Հայաստանի նկատմամբ հավակնություն ունի։ Ինչ ռևերանս է անում Ալիևը, ձեռք է մեկնում Թուրքիան խեղճացած է։ Ոչ Թուրքիան է խեղճացած, ոչ Ադրբեջանն է խեղճացած, իրականում մենք ենք խեղճացած, դրա համար ամեն տեսակի պահանջներ առաջ ենք քաշում երկու կողմերն էլ։ Դա միայն Ադրբեջանը չէ, որ Թուրքիայի պահանջները մեր դեմ են, այլ նաև Թուրքիան է, որ Ադրբեջանի պահանջները մեր դեմ են դնում, երկուսով մինչեւ կազմի և մկի խաղ են խաղում այստեղ։ Մենք էլ մուկն ենք էլ այստեղ մեջտեղը, երկու կազմի առանքը, մեկը Ինյանը շպորտում, մեկը Միսոյանը շպորտում։ Ինչպես է մեկնաբանում հայկական արտաքին գերատեսչությունը Ալևյան ռազմատենչ հրետորաբանությունն ու մանևրումների այս շքերթը, ընդգծում են, թե խաղաղության պայմանագրի կնքումը կփարատի թե Հայաստանի, թե Ադրբեջանի ունեցած բոլոր մտահոգությունները։ Խաղաղության պայմանագրի ձևակերպումն այն մասին, որ կողմերը պարտավորվում են նաև ապագայում միմյանց նկատմամբ տարածքային պահանջներ չունենալ, ըստ ԱԳՆ-խոսնակի ցնցնդեցնում ադրբեջանային պնդումները, թե Հայաստանն Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներ ներկայացնելու պահեստային տարբերակ ունի։ Ալմաաթայի հռչակագրիային մեկնաբանությունը, որ առկա է Ադրբեջանի ԱԳՆ խոսնակի ձևակերպումներում, իրականում կարող է նշանակել, որ Ադրբեջանն ինքը տարածքային պահանջներ ունի Հայաստանից պարզապես Հայաստանին ուղղված մեղադրանքներով, ցանկանում է դա քողարկելու ծխացած կույտ ստեղծել։ Քանի որ Ադրբեջանը մտած չունի այդ խաղաղության պայմանագրի կոչված ստորագրելու, դրա համար Ադրբեջանը իմար բաներ է արել, այսինքն տեսնում եք, որ ոչ թե լուրջ պահանջ բերում, այլ արդեն անդուրջ ինչ-որ խոսակցություններ է մեջտեղ գցում։ Ավելի լուրջ առաջարկ կա Մոսկվայից, արտգործնախարար Լավրովը ԱՊՀ արտգործնախարարների խորհրդի աշխատանքային հանդիպման առաջարկել է հաստատել այդ երկրների մշակութային քաղաքների ցանկը։ Այստեղ Բերձորն ու Մեղրին էլ կան։ На следующий год азербайджанский Лачин, на 26-й год армянский Мигри. Առաջարկվում է հաջորդ տարի մշակութային քաղաք ճանաչել ադրբեջանական Լաչինը, 2026-ին հայկական Մեղրին, 2027-ին բելարուսական Մոլոդեչնուն։ Կհաստատվի այդ ցանկը, թե ոչ դեռ պարզ չէ, պարզ չէ նաև կմնա այդ ցանկում ադրբեջանական Լաչինը։ Սիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։